Ջլարատի նորակառույց դպրոցում ուսումնական առաջին օրը դեկտեմբերի 4-ին է։ Մոտ 3 տարի տևած շինարարության ընթացքում աշակերտները սովորել են մոտակա թաղամասի դպրոցում։ 2029-ին է սկսվել շինարարությունը։ Կառավարության փոքր թվակազմ ունեցող դպրոցների կառուցում ծրագրով։ Մոդուլային նոր շենքը հին դպրոցի հարակից տարածքում է։ Նայեք, հին դպրոցում արահատակները լրիվ փոքված, պատերը շյակած, ցուրտ, վառարանների շուրջ ձմռանը։ Հիմա արդեն հին դպրոցի խնդիրների մասին միայն համացանցում եղած կադրերն են հիշեցնում։ 1988-ին էր կառուցվել սեպտեմբերին շահագործման հանձնվել ու մի քանի ամիս անց երկրաշարժից զգալի վնասվել։ Երրորդ կարգի վթարային դպրոցում Ջրառատի երեխաները սովորել են ավելի քան 30 տարի՝ տարրական պայմանների բացակայությամբ։ Ամենամեծ խնդիրը եւ ամենակարևորը դա ջերուցման խնդիրն էր։ Դասարանները ջերուցում ենք վառարաններով, վառարանները փայտի վառարաններ էին, որոնք իրենց հետ բերում են մի շարք խնդիրներ, օրինակ ծուխ, օրինակ խողովակների քանդվել։ Երեխաները մի անթատ նրանց գլխին կանգնած ենք, որ հանկարծ վառարանները շուրջ տան և դրանից չվնասեն իրենց։ Ջրառատի նորակառույց դպրոցն ունի ժամանակակից պահանջներին համապատասխան բոլոր պայմանները՝ լուսավոր ու ընդարձակ դասասենյակներ, միջանցքներ, բնագիտական առարկաների համար անհրաժեշտ գույք, մարզադահլիճ, գրադարան, միջոցառումների ու հանդիպումների սրահ, կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների համար վերելակ։ Դպրոցի ջերուցման հարցին կանաչ լուծում են տվել, ֆոտովոլտային կայան են տեղադրել, կառուցել են խաղահրապարակ, տարածքը ցանկապատել, ծրագրի ընդհանուր արժեքը 752 միլիոն դրամ է։ Սա մեր երազանքների դպրոցն է դարձել իսկապես, մակարդակը կրթության որակի կբարձրանա, անպայման կբարձրանա, որովհետև ունենք արդեն այն բոլոր անհրաժեշտ պայմանները, որ երեխաներին պետք է դասապրոցեսը ճիշտ իրականացնելու նպատակով։ Դպրոցը նախատեսված է 144 երեխայի համար, այս պահին սովորում է 108-24-ը, Ղարաբաղից տեղահանված երեխաներն են, հարազատ կրթօջախ են վերադարձել նաև կառուցման ընթացքում մոտակա յուղեր գնացող ջրառատցիները։ Շատ սիրուն դպրոցը, շատ հաճելի տպավորություններով ենք լի եղել բոլորս էլ, թե ուսուցիչները, թե աշակերտները։ Ինեսան աշակերտական խորհրդի նախագահն է, շինարարության ամբողջ ընթացքում ընկերների հետ հաճախ է շին հրապարակ եկել, անհամբեր սպասել ավարտին։ Եկել ենք, նայել ենք, հետաքրքրվել ենք, բանվորներից ենք հարցրել, տնօրենից ենք հարցրել ենք բոլորից, թե երբ պատրաստ կլինի, երբ կարող ենք այստեղ սովորել, ուզեցել ենք միշտ մեր ունենանք, մանան որ սենց ամերը։ Սա մեզ համար փրկություն չէ, սա դրախտ է։ Սա իսկական դրախտ է։ Ասում են, համբերությունը վերջում անպայման տալիս է իր պտուղները, մենք համբերեցինք և ահա ստացանք այս դպրոցը։ 2021 թվականի սուբվենցիոն ծրագրով կառուցվել է նաև դպրոց բերող ճանապարհը, մոտ 1 կիլոմետր, ընդհանուր առմամբ ծախսվել է 62 միլիոն դրամ։ Ամեն անձրևի ժամանակ ջրափոսերը լցվում էին և մեքենաները դժվարությամբ էին անցնում, ամեն անձրևից հետո ցեխ էր լինում, դպրոցը առանց փոխնորդի մտնել չէր ստացվում։ Ջրառատինը մեկն է կառավարության ստանձնած 300 դպրոց ծրագրի, հնգամյա է ավարտը 2026-ին։